միջազգային կառույցները, նորմերը, աշխարհակարգը, հիմա կասեք փլուզվում է այդ աշխարհակարգը, հաստատ գիտեմ, դրանք ինչի համար են, մենք այդտեղ չենք գտնելու մեր տեղը։ Մենք այդտեղ գտնելու ենք ոչ թե իրավական նորմերի ներքո պաշտպանությունը։ Ամեն անգամ մակ ենք ասում, ամեն անգամ տարբեր։ Ես ավելի շատ այստեղ հղում կտամ Ջոզեֆ Նային, անվտանգային լրջագույն գիտնական, նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների ազգային անվտանգության ռազմավարության մեջ կարևոր դերակատարություն ունեցող մարդու, որը փաստացի, փաստով ապացուցում է անգլոսաքսոնական քաղաքական մտքի կրող եւ ներկայացուցիչ ապացուցում է։ Ասում է, գիտեք, միջազգային կառույցները եւ միջազգային նորմերը գործում են այն ժամանակ միայն, երբ գերտերությունների միջև չկա խորքային հակասություն։ Եվ գերտերությունների միջև լինում է խորքային հակասություն, ինչի համար որ կոչված են միջազգային կառույցները, նրանք դադարում են գործել։ Փաստը տեսեք մեր իրականությունը, ուկրաինական ճգնաժամը նայենք, Սիրիան նայենք, մնացածը նայենք, բոլորը նայենք, որտեղ է գործել միջազգային իրավական նորմը։ Եվ արդյոք մենք կարող ենք միջազգային իրավական նորմին ընդհանրապես հղում տալ։ Խնդիրը սա է։ Մեր առաջին եւ կարեւոր խնդիրներից մեկը նաեւ որ մենք չենք ճանաչում խաղի կանոնները։ Մենք գիտենք, թե իրականում բևեռների միջև ընտրություն անելու մենք փրկվելու ենք։ Մենք հղում ենք տալու ՄԱԿ-ի կանոնադրության եւ փրկվելու ենք, անվտանգության խորհրդին փրկվելու ենք, ԵՀԿ-ին փրկվելու ենք, չի լինում այդպիսի բան։ Ձեր կապը Արցախի հետ բավականին ուժեղ է։ Այս վերջին ազդակները, որ գալիս են Արցախի քաղաքական կյանքից, ի՞նչ են հուշում։ Նրանք ըստ էության հուշում են մի բանի մասին, որ Հայաստանի Հանրապետությունը այլևս դադարել է լինել Արցախի անվտանգության երաշխավորը, եւ ըստ էության այլևս ներկայանալությունը իհարկե նորություն չէ, բայց արդեն փաստացի վտանգները եւ սպառնալիքները շատ առարկայական են, եւ Արցախը ըստ էության փորձում է սեփական միջոցներով սեփական ճանապարհ եւ անվտանգության խնդիրները լուծել։ Սա իրականում աղետալի է, որովհետեւ հաստատ հրաժարվում է այդ անդամությունը ապավել։ Գիտեք, եթե մենք ինքներս ենք հրաժարվել Արցախից, ապա խաղապայից որևէ մեկը ակնկալելու որևիցե բան չունի։ Չէ, մենք չենք հրաժարվել, մենք տանկեր չենք կարող տանել այնտեղ, մենք հրետանի չենք կարող տանել։ Պարզ է դա, որ այդպես է։ Գիտեք, տանկեր եւ մնացածը տանում են մի ժամանակ, երբ իրականում դուք ունեք սահմանված նպատակ։ Մենք մեր իշխանության խոսույթի մակարդակով բազմիցս ամեն հնարավոր բոլոր ճանապարհներով մշտապես ասել ենք, որ մենք չենք հավակնում Արցախի խնդրին։ Արցախը Ադրբեջանի տարածքային ամբողջականությունն է, եւ եթե չեք ուզում կորցնենք պայմանական ասված Սյունիքը, պետք է հրաժարվենք Արցախից, որպեսզի նոր աղետներ չբերենք մեր վրա։ Մենք ի սկզբանե նպատակադրում չունենք, եւ ես ձեզ մի օրինակ ասեմ, որ խոսակցություններ տեղի ունեցել հենց Աղավնոյում։ Տեսեք, մենք բոլորս մեղադրում ենք օրինակ խաղապահներին, մի մասս մեղադրում ենք ՀՀԿ-ին, մնացածին տեսնում ենք օբյեկտիվ իրականությունը։ Ես չեմ ասում ձեր մասին, բոլորի մասին։ Չէ, բոլորը թե կուսում։ Օրինակ Եվրոմիության կամ Արևմուտքն է մեղադրում ենք, որ հումանիտար իրավունքի խախտման պարագային որևիցե ձայն չեղավ, ֆոսֆորային զենքեր մնացած, մենք բոլորս մեղադրում ենք, իրենց էլ ենք մեղադրում, խաղապահներին ենք մեղադրում։ Բայց ի՞նչ մի հետարքի իրավիճակի հանդիպեցինք այնտեղ, երբ Աղավնոն Սուսը եւ Բերձորը պետք է հանձնվել, որը իրականում նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ չկար դրա մասին խոսք։ Եվ մենք նույնիսկ խոսակցություն եղավ ռուս խաղապահների հետ, որ ինչպես ասում քան դուք ունեք այս պարտավորությունները եւ պարտականությունները եւ այլը, այսպես մենք էլ էստեղ փորձելու ենք այնպես անել, որ դուրս չեն գալու այստեղից, որ այդ խնդիրը բարձրացանվի։ Նրանք դեր ասացին մի այսպեսի պարզ բան. Հա տեսեք, դուք ունեք Ադրբեջան իշխանություն, որը պահանջում է, կա Հայաստանի Հանրապետության իշխանություն, որը չի ընդդիմանում, կա հասարակություն, որի համար ըստ էության մեկ է, եւ կա խաղապահները։ Մյուսը ուզում է, մյուսը տալիս է, մյուսի համար ըստ էության կամ մյուսը անտարբեր է։ Խաղապահը պետք է 2 կիլոմետր այս կողմ կամ 3 կիլոմետր այն կողմի համար ձեր համար պայքարի։ Այո, կանոնադրությամբ այդպես է, պարտավորություն է, սպարտականություն է, բայց քաղաքական իրականությունը շատ տարբեր է։ Եթե մենք ինքներս չենք հավակնում մեր հողին, մենք ասում ենք, եկեք խաղապահը մեր փոխարեն պետք է Ադրբեջանի հետ ինչ-որ դիմակայի, կամ նույնը մենք արեցինք Սև լճի պարագայում, երբ ներխուժեցին, խախտեցին տարածքային ամբողջականությունը, պարլամենտից եւ ամբիոնից վերկացան իշխանության ներկայացուցիչները եւ ասացին, գիտեք ինչ, մենք պետք է հողը պայմանականի, որտեղ բնակիչներ կան, ամայի հողի համար մենք ոչ չենք կռվելու, եւ էլի 4-րդ հոդվածով դիմեցինք ՀԱՊԿ-ին։ Մեր հողը, եթե մենք ինքներս չենք պահում
Եվ ասում եք, գիտեք, ինչ ուրիշ զինվորին բերեք այստեղ կանգնի, որ պահի։ Սուրեն, ինչու է Ալիևը հիշել նորից ականապատ քարտեզները։ Սակարկությունների և հերթական զիջումների համար։ Ընդրում տակը մի հետարքիր արտահայտություն կա, ասում է ականազերծելու համար մեզանից կպահանջվի 30 տարի։ Այսինքն այն տարածքները, որոնք գրավել է Ադրբեջանը հիմա, եւ գոնը 30 տարի չի կարողանալու բնակեցնել, ես այդպեսի ազդակ հասկացա այդ խոսքից։ Ես չեմ կարծում, որ իրականում դա այն նկատի ունեցել է, հստակ կա, որ Հադրութը դեռևս չեն բնակեցնում, որովհետև այնտեղ նաև ռուսական կողմը ունի բավականին մեծ հավակնություններ և նաև ադրբեջանական կողմը զգուշանում է դրանից և իրականում որևէ թե ճանապարհ շինարարական, թե ենթակառուցվածքներ այնտեղ չեն կառուցվում։ Սա է ինձ համար գոնե զարմանալի, որ Շուշիում ինչ ծավալի աշխատանքներ են տարում, բայց Հադրութում որևիցի աշխատանք փաստացի չի տարվում գլոբալ առումով։ Ես սա միայն կարող էի համաձայն լինել, եթե խոսքը վերաբերեր Հադրութին և նաև իր հասարակության համար լեգիտիմ հիմք լիներ, թե ինչի համար այնտեղ աշխատանքներ չեն տարվում, որովհետև դեռևս ականաձերծված չեն, բայց կարծեք, թե բոլոր տեղերը լայնածավալ աշխատանքներ են տեղի ունենում, բացի Հադրութից։ Ինչ է թաքնված Բաքու Ստեփանակերտ ուղիղ կապ ասելու տակ։ Գիտեք, ավելի շատ բախտիկը Մահաչուկին է թողնված, որովհետև շատերը, երբ ասում ենք, պետք է Արցախը բանակցի Ադրբեջանի հետ, շատերը դրանից ուրախանում են և գիտեն իրականում դա սուբյեկտիվ է։ Մի ժամանակ Ստեփանակերտը բանակցում էր և հիմա 30 տարի ասում ենք, ինչու է Ստեփանակերտը։ Ստեփանակերտը չէր բանակցում ինքը, բանակը բանակցությունների երրորդ կողմ էր։ Շատ լավ էր, շատ էր, ճիշտ էր, ճիշտ էր, երրորդ կողմ էր, բայց այստեղ Ստեփանակերտը չի դառնում երրորդ կողմ։ Ստեփանակերտը ուղղակի կտրվում է այս խնդրից և մենք հայ-ադրբեջանական հարաբերությունները դիտարկում ենք որպես արդեն առանց Արցախի, և ասում ենք, դուք միայնակ հարաբերվեք Ադրբեջանի հետ, իսկ Ադրբեջան ունի հստակ դիրքորոշում, ասում են նրանք իմ, այո, այս ֆորմատին ես կողմ եմ, որտեղ նրանք իմ քաղաքացիներն են և մենք մեր ներքին հարցերը միմյանց հետ կլուծենք։ Չէ, բայց այն երկրները, որոնք լավ գիտեն դա ինչ է նշանակում, չեն ընդունում այդպիսի առաջարկը։ Այստեղ չթվարկեմ երկրները և նրանց։ Ես համաձայն եմ ու ասեմ ավելին, որ շատ չմանրամասնեմ, թե իրականում որ շահերի մասին է խոսքը, բայց սա այն բացառիկ դեպքն է, որ իմ խորին համոզմամբ և Ռուսաստանի Դաշնության և Արևմուտքի և նույնիսկ Իրանի շահերը Արցախի հարցում համընկնում են։ Բայց այն պարագայում, երբ Հայաստանը պետք է փորձեր դա կապիտալիզացնել իրականում, ինքը ուղղակի դուրս է մնում այդ գործընթացից և ասում, դուք իրար հետ արդեն հարաբերվեք։ Սա լրջագույն խնդիր է։